Կողն եմ ես, ինչ եմ, հետո որ ասեմ։ Դուք համախմբեք, որ կարեք, ես ես անարդար, սիրելի հայրենակիցներ, սիրելի մեր քուրեր, եղբայրներ, ես պրոստը սերունդի երեխեքին չեմ ուզում այդքան ոչնչացման։ Չեմ ուզում, ինքը մտածված, լսելով, որ մեր հետ ինչա կատարվում, ես պատասխան տվել եմ պուճուրից։ Պատասխան տալու եմ յուրաքանչյուր, չեմ թող իմ հայ ազգին, իմ ժողովրդին հանգարտ խաբեբա արհեստական լավ բան են, ուղեղ են ուտում, լավ մոլորցնում, լավ կարում են ազգ-ազգի դեմ անը թշնամացնեն։ Այդ ոնց է լավ որ պատասխան չեն տալ, այդ ձեռը փռել է ում վրա։ Այդ մավելով է թրկացած պապ սպանող, մերը սպանողներով հելել է բան են, հա, իշխում են, հա։ Չեն կարա, ես թույլ չեմ տալու իշխել։ Իմ նյարդերը չի երիքում, ես եմ էս ցավերը տարել։ Չէ թողում մեր վերքերը մեր լավանա։ Ես 18 թվի մի հատ տղեն եմ ելել եմ, կայնել եմ, պետություն եմ ուզել, օրենք եմ ուզել, գաղափար եմ ուզել, հասկացողություն եմ ուզել։ Խի մի անգամ չեն գալի իմ հետ, խի չի ուզում ինձ հետ, ինձ հետ, մի անգամ մարդ եմ, ես էլ եմ մարդ, տառապում, տանջվում եմ ում համար։ Մենք քրիստոնյա ազգ ենք, մենք ժողովրդավար ազգ ենք, մեր ժողովրդավար ով որ պառակտել ա, քանդել ա, ես չեմ թողելու, հատ-հատ լավագույն դեպքում դատվելու ենք։ Ձեզի լավ օր լինի, Աստված սեր այն ուզում ա սա փրկվենք, բայց Աստծո հարցերը թող չքննարկեն։ Ես թույլ չեմ տալու Աստծո հարցերը քննարկեն։ Այո։